տարապել է դարեր երկար, քար տաշելով հայը ճարտար, ուժ ու եռան վատնել տաշել քանի 100,000 խաչքար, 100,000 խաս վարպետներ կարող էին կռել սրել, արդյոք հային ով կհաղթեր, թե ամեն քար մի սուր լիներ, հանքաքարը մեզնի ծառել, օտարները սուրեն կնել, սուր են կռել, մեզ կոտորել, իսկ մենք էլի քար ենք տաշել, ու տաշում ենք, տաշում նորեն, տաշում նորեն համառորեն, պիտի տաշենք, Աստված վկա, երկրի վրա ինչքան քար կա։
Thank you.